Ողջույն, եթերում կրկին Իակումբն է։ Ինչպես նորոգել դրան փականը կապել փողկապ և անել այն ամեն, ինչ երբևէ չեք արել։ Այս բոլոր հարցերի պատասխաններն այժմ ինտերնետում են։ Ինչպես աճեցնել քառակուսի ձմերուկ, ինչպես մեկընդմիշտ կարել գուլպայի անցքը, ինչպես փրկել մարդու կյանքը, ամենաթեթև հարցից մինչև ամենակարևորը բոլորն ունեն իրենց վիդեո պատասխանները։ Սովորենք օգտվել մեզ տրամադրված վիդեո օգնությունից։ Նա կայցելի ձեզ ձեր տանը և կնկարահանի իր հաղորդումը, եթե դուք ընդունեք ընկերության հրավերը։ Նոր, լրիվ ինտերնետային հաղորդում ինտերնետասեր Լուսինե Վայաչյանի կողմից։ Ինչպես նկարահանել վիդեոդաս, սովորեցնում է լուսանկարիչը։ Ինչպես բացել էլեկտրոնային հասցե, ինչպես օգտվել համակարգչային ծրագրերից, պատասխանները հայալեզու տեսադասերի տեսքով։ Open Space կայքը թողարկել է իր նոր երիտասարդական պորտալը Weekend Open Space-ը։ Այն նվիրված է մշակույթին, բայց քիչ ավելի երիտասարդացված է, բաղկացած է մի քանի բաժիններից՝ կինո, մեդիա, հասարակություն, նորաձևություն, արվեստ, երաժշտություն և այլն։ Նախագծի գլխավոր տնօրեն Եկատերինա Գերասիչիվան տեղեկացրել է, որ շաբաթ և կիրակի օրերին Open Space-ը այցելելիս համակարգն ավտոմատ կերպով մուտք կգործի WOS, տեղեկացնում է Երկիր AM-ը։ Twitter միկրոբլոգային համակարգը փորձարկում է նոր թարգմանիչ ֆունկցիան, հաղորդում է Mashable-ը։ Նոր ֆունկցիայով հնարավոր կլինի թարգմանել տարբեր օգտատերերի գրառումներն ու անվանումները։ Դեռևս պարզ չէ, թարգմանիչը կկիրառվի բոլոր օգտատերերի համար, թե ոչ։ Հայտնի է միայն, որ առայժմ հասանելի են ճապոներենից և չինարենից անգլերեն թարգմանությունները։ Ծրագիրը դեռ փորձարկման փուլում է, հաղորդում է Երկիր AM-ը։ Աշխարհահռչակ Google ընկերությունն այժմ հասանելի կլինի նաև կաբելային հեռուստատեսությամբ, տեղեկացնում է The Wall Street Journal-ը։ Նախնական փորձարկումը տեղի կունենա ԱՄՆ-ի Միսսուրի նահանգի Կանզաս Սիթիում։ Կաբելային հեռուստատեսության հետ մեկտեղ Փաթեթը կներառի նաև արագընթաց ինտերնետ։ Նշվում է, եթե փորձարկումը հաջող ընթանա, Միսսուրի նահանգի կաբելային հեռուստաընկերությունների միջև մեծ մրցակցություն է սպասվում, հաղորդում է Third AM-ը։ Panasonic ընկերությունը ներկայացրել է իր նոր անջրթափանց Iluga կոչվող սմարթֆոնը, այն պաշտպանված է ջրի և փոշու ներթափանցումից։ Սմարթֆոնը կարող է 1 մետր խորությամբ ջրի մեջ մնալ մոտ կես ժամ։ Iluga-ն ունի 4.3 տասնորդական դյույմանոց էկրան և կշռում է 133 գրամ։ Գրում է Երկիր AM-ը։ Ինչպես պատրաստել նախաճաշ, ինչպես անել ճիշտ դիմահարդարում։ Կյանքի բոլոր իրավիճակների համար կան ընկերներ, բայց այժմ կա նաև ինտերնետ։ Ինտերնետում կան այնպիսի մարդիկ, որոնք տեղադրել են այս բոլոր գործողությունները հենց ձեզ համար։ Ձեզ մնում է պարզապես օգտվել այդ հնարավորությունից։ Այսպիսով, ինչպիսի վիդեոդասեր կան ինտերնետում։ Ինչպես պատրաստել թղթե վարդ։ Երկու երեխայի կողմից սեփական նոթբուքի տեսախցիկով նկարահանված այս տեսանյութը դիտել է արդեն ավելի քան 131,000 մարդ։ Եթե YouTube ցանցում անգլերենով գրեք «Ինչպես պատրաստել», «How to make», առաջիններից մեկը կբերի հենց թղթե վարդի վերնագիրը։ Սակայն եթե գրեք «Ինչպես նորոգել», «How to repair», առաջինը կգտնեք տեխնիկային վերաբերող հմտություններ, ինչպես վարվել, եթե վնասվել է հեռախոսի էկրանը, ինչպես փոխել այն և այլն և այլն։ Ինչպես անել։ Ինտերնետում այս հարցը սովորաբար նշանակում է «պատասխան», հենց «Ինչպես», «Կակ», «How»։ Տարբեր լեզուներով աշխարհի տարբեր ծայրերից մարդիկ վերնագրում ու տեղադրում են իրենց տանը պատրաստած տեսանյութերը, փորձելով օգնել մյուս ինտերնետասերներին, ովքեր գուցե ունեն այդ օգնության կարիքը։ Եթե դիտումների թիվն աճում է, ուրեմն կարիքը իրոք կա։ Եվ ինտերնետի օգտատերը, որպես կանոն, սկսում է ավելի ու ավելի ակտիվորեն նկարահանել ու տեղադրել տեսանյութեր։ Իհարկե, ինտերնետում մասնագիտական խորհրդատվություն տալիս են ոչ միայն ինտերնետասերները։ Տարբեր տեսակի սպասարկում իրականացնող ընկերություններ, կամ վերանորոգումից մինչև խոհարարական կայքեր, պատրաստում և իրենց կայքերում տեղադրում են նման դաս ուղեցույցներ։ Եվ այսպես, ինչպիսի հարցերում կարող է օգնել ինտերնետային վիդեոն։ Փչացել է խոհանոցի ծորակը և չեք ցանկանում դիմել վարպետի օգնությանը, բացեք YouTube-ը։ Նույնիսկ ողջ տան վերանորոգման համար կարող եք գտնել այստեղ օգտակար խորհուրդներ ամենայն մանրամասնությամբ։ Ծակվել է սիրելի գուլպան և չեք ցանկանում այն դեն նետել, խնդրեմ, հետաքրքիր դաս. Ինչպես փակել անցքը, ասես այն չի էլ եղել։ Չգիտեք, թե ինչպես պետք է կապել փողկապը, պարզվում է ամեն ինչ շատ հեշտ է։ Ինտերնետային ուսուցիչները պատրաստ են անվճար ձեզ օգնել։ Լինում են պարզապես հետաքրքիր տեսանյութեր։ Օրինակ, ինչպես աճեցնել քառակուսի ձմերուկ։ Պարզվում է, որ այդպիսիք լինում են։ Նաև ինչպես կտրատել սովորական ձմերուկն այլ ընտրանքային եղանակով։ Անգամ ինչպես բացանել շամպայնի շիշը։ Պատկերացնում եք սովորական ապակե գավաթի պոչով։
Դժվար թե լինի հարց, որի մասին ինչ-որ մեկն արդեն չի մտածել եւ պատասխանը չի տեղադրել ինտերնետում, տեսադասի տեսքով։ Այսօր, երբ նկարահանել հնարավոր է հեռախոսի եւ անգամ նոթբուքի օգնությամբ, տեսադաս կարող է պատրաստել յուրաքանչյուր ոք։ Սակայն կան հմտություններ, որոնց դիրապետելը կարող է փրկել ձեր կամ ուրիշի կյանքը, ինչպես ցույց տալ առաջին բուժօգնություն։ Այս հարցն ինտերնետում հայերեն գրելու դեպքում դուք կգտնեք լուսանկարներ, տեքստի տեսքով ներկայացված խորհուրդներ, որոնք ի դեպ հասանելի են նաև Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության արտակարգ ալիք լրատվական կենտրոնի կայքում emergency.am։ Այնտեղ կա թերևս ամեն ինչ օգնության տարբեր տեսակների մասին, սկսած ցննդային կամ դեղորայքային թունավորումից մինչև խեղդ ողին ցուցաբերվող օգնություն։ Սակայն այնտեղ ցավալիորեն պակասում են տեսադասերը, շատ ավելի հեշտ ու հիշվող կլիներ, եթե տեղեկությունները փոխանցվեին վիդեոյի օգնությամբ։ Այդտեղ մեզ կօգնի գոնե մեկ այլ ընտրանքային լեզվի իմացությունը, արդեն ռուսերեն որոնման դեպքում նույն YouTube-ում կարելի է գտնել ամենատարբեր ուղեցույցեր, ինչպես դուրս մղել ջուրը խեղդվողի թոքերից, ինչպես տալ արհեստական շնչառություն, ինչպես անշարժացնել կոտրված ձեռքը եւ էլի բազմաթիվ ինչպեսներ։ Դրանցից շատերը պրոֆեսիոնալ դասեր են, որոնք անցկացվում են հենց փրկարարների կամ բժիշկների կողմից։ Տեսադասերի տեսակները կշարունակենք ուսումնասիրել մեր հաղորդման մյուս խորագրերի ընթացքում։ Հայկական համացանցում հայ կամավոր ուսուցիչների թիվը շատ սահմանափակ է, իսկ նրանց առաջարկած վիդեոդասերը հիմնականում վերաբերում են Photoshop-ին կամ համակարգչային խաղերին։ Բայց YouTube-ում կա մի ալիք, որն առանձնանում է մյուսներից, այնտեղ ներկայացվում են համակարգչային հմտություններ։ Ինչպես բացել էլեկտրոնային հասցե, ինչպես տեղադրել այս կամ այն օպերացիոն համակարգը, ինչպես օգտվել TeamViewer-ից։ Այս բոլոր ինչպեսների պատասխանները վիդեոդասերի տեսքով գտնվում են YouTube-ում։ Բավական է որոնման հատվածում գրել PCnews.am ու բոլոր այս վիդեոդասերը կհայտնվեն ձեր էկրանին։ Տեսանյութերի հղումները տեղադրվում են նաև PCnews.am կայքում, որն այս պահին գտնվում է տեխնիկական վերազինման փուլում։ Մինչ կայքը նորից հասանելի կլինի, ոչինչ չի խանգարում օգտվել PCnews-ի YouTube ալիքից։ Վիդեոդասերի հեղինակը պետական տնտեսագիտական համալսարանի ուսանող Հարություն Ալավերդյանն է, որն այդ գործը սկսել է սեփական նախաձեռնությամբ։ Սկզբնական շրջանում ուղղակի ենթարկվեցիներ մոտս առաջացել համակարգիչների հանդեպ, սկզբնական շրջանում խաղերից, հետո YouTube մտնելուց, ասենք, կան ամերիկախոս հիմնականում այլ պետությունների ներկայացուցիչներ, որ այդպեսին դասընթացներ են կազմակերպում, եւ մտածեցի, որ լավ կլիներ, որ հայկական հայերենով լինեին այդպեսի դասընթացներ, ու մի փոքր դասընթաց էի սարքել Facebook-ի մասին, ինչպես օգտվել Facebook-ից, ու վերբերնել է իմ YouTube-ի ալիքը։ Հարությունը հասկանում է, որ իր գործը հանրօգուտ է ու որոշում է դիմել PCnews.am կայքին։ Համագործակցությունը ստացվում է, Հարությունն էլ գործի է անցնում։ Դե որպեսզի մի փոքր լավ լինի որակը, ծրագիրն էր անհրաժեշտ, ես օգտվում էի Camtasia Studio 7 ծրագրից, վերբերնել էի, դա վճարովի ծրագիր էր, բայց 30-օրյա trial անվճար փորձարկման ժամկետում էր, և առաջին Facebook-ի դասն էլ, և միջև այդ ընթացքում այդ 30-օրվա մեջ տեղավորեցի կոպիտ ասած, և Gmail-ի դասն էլ պատրաստեցի։ Վիդեոդաս պատրաստելու առաջին փորձը կարելի է հաջողված համարել։ Հարությունը խոստովանում է, որ ինքը նույնիսկ սցենար չէր գրել։ Սցենար էլ չեմ գրել, ճիշտ ասեմ, այդ պայդրության ոնց ուտքից ինչ եկել է, այդ եմ ասել, որովհետև ամեն բան կարա պատահել, ասենք ինտերնետը անկարծի աշխատի եւ բան։ Հետո հետագա դասընթացները որակը բարելավելու համար նախ ձայնագրում էի մի քանի անգամ, մի քանի որակով, մի քանի կադրեր, եւ հետո դրանք միացնում էին իրար, եւ ամենավերջում որ արդեն խոսում էի, որովհետեւ հասկացա, որ եթե ասենք նախքին դասընթացները նայենք, դեղ տեղեր կան, որ պայդրության տակ ստիփաց եմ ունեմ կոպիտ ասած դուրս գալ, որովհետեւ ինչ-որ բան խափանվում էր, եւ համարեցին, որ ճիշտ լինի վերջում խոսել։ Հարությունն ասում է, որ ինքը բավականին ոգևորվել էր, քանի որ իր վիդեոդասերը շատերին օգտակար եղան ու դրական արձագանք առաջացրեցին համացանցի բնակիչների շրջանում։ Առաջին դասընթացները մոտավորապես առաջին շաբաթվա ընթացքում 500 հոգից ավել նայել էր, ես շատ ուրախ եմ դրա համար, որովհետև ընդ ասենք իմ ամենաառաջին պատրաստած տեսանյութն է 20 հոգիեր նայել, 500-ը նոր լավ մեծ առաջին ցած էր, կամաց-կամաց ավելի շատացան, այսօր մեկ-մեկ մտնում եմ, տեսնեմ 3000-4000 դիտումներ կան, շատ ուրախ եմ դրա համար, եթե ես ինչ-որ մեկին կարողացել եմ օգնել դրանով,
շատ հաճելի է։ Հարությունը որոշեց մեր ուշադրությանը ներկայացնել իր վիդեոդասերից առավել ուշագրավները, որոնք դիտելով դուք կլուծեք բազմաթիվ խնդիրներ։ Օրինակ շատ հաճախ հանդիպողներից են աշխատանք տարբեր ֆորմատի ֆայլերի հետ։ Պետական քննությունների ժամանակ, որ գտնեի կայքում թեստերի պատասխանները PDF ֆորմատով են եւ շատ մարդիկ ինձ հարցում էին ոնց կարելի է այդ գնահատականները կարդալ, որովհետեւ շատ քչերի մոտ կային ծրագրեր, որ ասենք PDF ֆայլեր կարողանային կարդալ։ Եվ այս դասընթացը հիմնականում այս թիմ արկանց համար էր ուղված, որը ոչ միայն ասում է ինչպես կարդալ PDF ֆայլեր, այլ ինչպես ստեղծել եւ ինչպես մշակել PDF ֆայլեր, որովհետեւ PDF ֆայլերը ունեն ի տարբերություն Word ֆայլերի, դրանք հնարավոր չէ որպես տեքստային ֆայլ առանձին բացել Office-ում, եւ հետո այն մշակել հարկավոր է նախ այն վերածել Office-ային ֆայլի, doc ֆայլի։ Հարությունը որոշ ժամանակով դադարեցրել է վիդեոդասեր պատրաստել, համալսարանում ծանրաբեռնվածությունը մեծ է, սակայն անպայման կշարունակի իր ինտերնետային ուսուցումը, հենց որ իր ոչ վիրտուալ դասերը մի քիչ թեթևանան։ Իսկ մինչ այդ դուք շարունակեք ինքներդ փորփրել YouTube-ը, այնտեղ հաստատ կգտնեք ձեր հուզող ինչպեսների պատասխանները տարբեր լեզուներով։ Գրող լրագրող Լուսինե Վայաչյանը որոշել է այսուհետ այցելել իր առավել ակտիվ Facebook-յան ընկերներին, սակայն այդ այցը ունի կոնկրետ նպատակ։ Այցելության ժամանակ Լուսինեն նկարում է մի շատ յուրօրինակ հաղորդում ու տեղադրում YouTube-ի իր ալիքում, այնուհետև տարածում Facebook-ով մեկ։ Լուսինե Վայաչյանին շատերը գիտեն, նա բազմաթիվ քաղաքացիական ակցիաների մասնակից է ու շատ հետաքրքիր մարդ։ Սակայն այդ բոլոր նախաձեռնություններից թերևս ամենահետաքրքիրը նրա Friend Request ընկերության հրավեր հաղորդումն էր, որը մեծ արձագանք գտավ բազմաթիվ Facebook-ցիների կողմից ու ակտիվորեն տարածվեց։ Հաղորդման գաղափարը ինձ, այսպես ասած, այցելելա շատ-շատ վաղուց, այն ժամանակվանից, երբ որ ես սկսել եմ Facebook-ից օգտվել ու եղել են մարդիկ, որոնց հետ շփվել եմ, բայց չեմ իմացել իրանք ով են, ասենք իրականում չեմ ճանաչել։ Ասենք եթե մարդիկ կան, որ Ամերիկայում են, հա հնարավորություն չունես ճանաչելու, բայց եթե ստեղ են ապրում ու լիքը իրանք պոպուլյարնի են, ինչի չգնաս ու չնկարես այդ մարդկանց իրանց մոնիտորի դեմը, ասենք տեսնեն ով ինչ ա, էլ ինձ ուղղակի հետաքրիր ա, միշտ հետաքրիր ա եղել, ոնց ա մոնիտորը են կոմի նստած մարդը, որը որ ինձ հետ շփվում, այդ րոպեին ինչ ա անում։ Ինքը չի կարալի լինի տելևիզիոնի պրոյեկտ, ինքը սենց Facebook-ի ինտերնետի ֆորմատի էլ պիտի մնա, ասենք մաքսիմալագույնը ինչ որ ես կարամ ակնկալեմ, ինչ որ web tv հետաքրքրվի ես նախաձեռնությամբ ու ասենք միասին աշխատենք, որտեվ կարելի անել ավելի լավ որակի, կարելի անել ինչ ավելի չնեղվել միջոցների մեջ, տենց ով որ կուզի համագործակցել, խնդրեմ, առաջարկում եմ համագործակցել։ Նորմալ կամերայ է, ուղղակի հարցն է անում, որ մենք գնացինք նկարելու, ես հրաժարվեցի լույսեր օգտագործել, բաբշե հրաժարվում եմ լույսեր օգտագործել, որպեսզի մարդը, որի հետ դու նստած խոսում ես, ինքը իրան ազատ ու զգա։ Իսկ երբ որ այդ լույսերը գցում են աչքերդ, քեզ Գեստապոյում ես զգում, ու ասենք, եթե դու նույնիսկ ասենք չես էլ նեղվում սովորաբար խոսալուց, դու տեղ արդեն սկսում ես կմկմալ, որտեղ քո վրա ինչ որ արտաքին ազդակ կա, որ սովորաբար չի լինում։ Թե ինչ կլինի իր հետ հետո, համենայն դեպս եթե ոչ մեկն էլ չհայտնվի, ոչ մեկն էլ չուզի, ես մեկը անելու եմ, ես մեկը դնելու եմ, ասենք Facebook-ում էջ կբացեմ, կդնեմ ընդեղ, երեկ ինձ համար իմ հաջորդ հերոսը vayach.com domain-ն առել նվիրել, հաջորդ հերոսով առնելու կիմանաք, եթե կնայեք, այտենց, ասենք մեկը սայտա սարքում, մեկը դոմենա առնում նվիրում, մեկը սյոմկայ անում, մեկը անիմացիա է սարքում, մեկը մոնտաժ է անում, ոչ մի կոպեկ, ոչ մի բանի վրա չեմ ծախսում, ոչ ու շատ ուրախ եմ, որ տենց ընկերներ ունեմ։ Երեք օրվա մեջ 365 հոգի նայելա, դա վատ բան չի, ցուցանիշ չի էլի, հետո ասում են, որ ֆորմատն ա ոնց որ թե բան, քանի որ ինքը նոր ա ու ոչ մի սարքած բան չկա ու դա երևում ա, որ չկա, այդ բանով ինքը գրավի չէ։
Հետո ես պատրաստվում եմ ընտրություններին ընդառաջ նաև, ասենք, քաղաքացիական ակտիվություն ինչ որ մտցնեմ այդ բաների հաղորդումների մեջ, այսինքն միշտ լինելու են ինչ որ բլոկային առանցքային հարցեր, որոնց շուրջը պետք է խոսանք։ Պենց, իսկ նենց նայած ու մոտ եմ գնում, PR-չիկի մոտ գնամ, կխոսամ PR-ից, չգիտեմ, ինչ-որ մոդելի մոտ գնամ, կխոսամ մոդելից, քաղաքական գործչի մոտ գնամ, կխոսամ քաղաքականությունից, պենց։ Ես հյուր եմ գնում Facebook-յան պոպուլյար դեմքերին, իսկ Facebook-ի պրոմոթը դա share-ն է։ Ինչքան շատ share ես անում, այնքան շատ դու ունես, այդքան շատ տարածում ա քո ինֆորմացիան։ Բնականա, ինչքան վառ դեմքի մոտ գնաս, ինչքան շատ ընկեր ունենա, այնքան էլ բան կլինի, ինքը ավելի շատ լսարան ձեռք կբերի, էլի։ Բայց դե ես տենց չեմ անելու։ Կարող ա, ասենք, մարդ լինի, ինքը ուզի մեկին տեսնի, որ 100 ընկեր ունի ու հետ չէլ պոպուլյարնի չի։ Եթե իմ հերոսը կուզի տեսնի այդ մարդուն, ես կգնամ իր մոտ։ Եթե դուք ակտիվ դեմք եք Facebook-ում, ապա չի բացառվում, որ մի օր է Լուսինեն ձեզ friend request ուղարկի ու գա ձեր տուն։ Ինչպես արդեն պարզեցինք, ինտերնետում ուսուցիչ կամավորները շատ քիչ են, բայց կան մարդիկ, որոնք մեծ սիրով անում են իրենց գործը։ Օրինակ լուսանկարիչ Էդգար Մարուկյանի հետ մենք որոշեցինք պատրաստել, թե ինչպես կարելի է նկարահանել, եւ տեղադրեցինք YouTube-ի մեր ալիք։ Բարև ձեզ, հարգելի ֆոտոսիրողներ, այսօր ձեզ ցույց կտամ մի հատ շատ տարածված հարցի պատասխան, թե ինչպես բռնել ֆոտոխցիկը եւ ինչպես օգտագործել այս կանթը, որ ֆոտոխցիկը գցելու հավանականությունը շատ ավելի փոքրանա եւ ձեր ձեռքին հարմար զգաք ձեր ֆոտոխցիկը։ Այսօրվա մեր վիդեոդասը դիտելով դուք ոչ միայն օգտակար մանրուքներ կիմանաք լուսանկարչության ոլորտից, այլև կսովորեք հենց ինքներդ պատրաստել ձեր սեփական վիդեոդասը։ iPhoto.am կայքի հիմնադիր լուսանկարիչ եւ ինտերնետային ուսուցիչ Էդգար Մարուկյանն այն քչերից է, որոնց պատրաստած վիդեոդասերը հնարավոր է գտնել հայկական YouTube-ում։ Ես նկատում եի, որ շատ լուսանկարիչներ, սկսնակ լուսանկարիչներ, ովքեր տեղադրում են լուսանկարները համացանցում, նրանք ոչ օպտիմալ են փոքրացնում նկարի չափը եւ կարիք է առաջանում հետագա ձևափոխությունների, որ փոքրացած լուսանկարը ավելի հստակ երևա եւ ավելի փոքր քաշ զբաղեցնի, ավելի փոքր լինի չափով։ Եվ առաջի տեսանկյունից հենց դրան էր նվիրված, թե ինչպես փոքրացնել լուսանկարը եւ ինչպես շտկել հստակությունը փոքրացնելուց հետո, քանի որ որպես կանոն լուսանկարի չափը փոխելուց հետո նրա հստակությունը կորչում է սկզբնական, եւ պետք է հետագա գործողություններ կատարել, որ փոքր չափի վրա նույնպես տեսնենք հստակ պատկեր։ Վիդեոդասը պատրաստելիս Էդգարը ոչ մի խոչընդոտի չի հանդիպել։ Պարզ տեսանյութ առանց մոնտաժային միջամտությունների, սակայն կա մի խնդիր։ Խնդիր կա այն առումով, որ հայկական հայալեզու ինտերնետում համացանցում դեռևս մարդիկ չեն ենթադրում, չեն մտածում, որ կարող են գտնել հայալեզու տեսանյութեր, որը փնտրեն դրանք, հա, այսինքն փնտրելով շատ քչերն են գտնում, քանի որ մարդիկ սովոր են ավելի անգլերեն, ռուսերեն ռեսուրսներից օգտվել, ու քանի որ դեռ այդքան զարգացած չի այդ մշակույթը վիդեոդասերի, բանի ինտերնետում իրականում շատ քիչ կա հայալեզու բան, մարդիկ պարզապես չեն մտածում, որ կարող է գտնեն ու շատ չեն որոնում։ Էդգար Մարուկյանի օգնությամբ այսօր կպատրաստենք մեր սեփական վիդեոդասը։ Դրա համար հարկավոր է պարզապես ունենալ տեսախցիկ եւ մասնագետ, ով կբացատրի նյութը։ Այսօր որոշեցինք ցույց տալ այն հիմնական սխալները, որոնք թույլ են տալիս սկսնակ լուսանկարիչները։ Ինչպես տեսնեք այս մեծ էկրանի վրա, որը նախատեսված է լուսանկարած պատկերը տեսնելու համար, հա, միացնում են live view ֆունկցիան եւ այս ռեժիմով փորձում են լուսանկարել, ահա, այսպես պահած, ինչպես որ լուսանկարում են փոքր ֆոտոխցիկներով։ Տվյալ դեպքում դա ինչի է սխալ, քան սխալ է, որովհետեւ այս ամբողջ կոնստրուկցիան հենց իր մեծությունը պայմանավորված է նրանով, այսքան որ մեծ է, հա, պայմանավորված է նրանով, որ մեջը կա հայելի տեղադրված, որը հնարավորություն է տալիս անցքից նայել եւ անցքից տեսնել պատկերը, որն իր հերթին նշանակում է, որ դու կարող ես շատ արագ լուսանկարել եւ շատ արագ կարող է ֆոկուս բռնել ֆոտոխցիկը։ Իսկ եթե մենք նկարում ենք live view ֆունկցիայով, ֆոկուս բռնելու պահը կատարվում է շատ ավելի դանդաղ։ Երկրորդ տարածված սխալ։ Մարդիկ լուսանկարելիս պատահաբար կպնում են այստեղ, կարող եք մոտեցնել, սա կոչվում է դիոպտրիան է, պատահաբար եթե կպնեք այստեղ, մի քիչ պտտվի,
Sa հերատեսության եւ կարճատեսության կարճատեսից եւ հերատես մարդկանց համար է նախատեսված, որ ըստ աչքի հարմարեցնեն եւ հստակ պատկերը տեսնեն, հա։ Սրան կպնելուց հետո ինչքան էլ փորձեք ֆոկուս բռնել, ապարատը ֆոկուս կբռնի, բայց դուք կտեսնեք շաղված պատկեր։ Եվ ստացվում է այնպես, որ մարդիկ ասում են, թե ապարատը փչացել է, չի ֆոկուս չի բռնում եւ չեմ կարողանում նկարել եւ այլն եւ այլն։ Դա համար պարզապես պետք է սա դնել իր սկզբնական դիրքի վրա։ Ցանկալի է, որ վիդեոդասը բացի բացատրական մասից ներառի նաև կիրառական օգտակար խորհուրդներ, խորհուրդներ սկսնակներին։ Սկսնակներին խորհուրդ կտամ օգտագործել հիմնականում ավտոմատ ռեժիմը, որը կանաչ նշանով է ընդգծված։ Խորհուրդ ռեպորտաժային լուսանկարներ անողներին։ Ինչպես կարելի է ռեպորտաժներին արագ նկարել, արագ կողմնորոշվել եւ հստակ պատկերներ ունենալ, դրա համար օգտագործելու ենք TV ռեժիմը։ Canon ապարատների համար սա TV է նշված, Nikon-ի համար, եթե չեմ սխալվում, մենակ դե գրված։ Կոչվում է արագության առաջնահերթության ռեժիմ։ Այս ռեժիմում մենք ֆիքսում ենք արագությունը, որ լուսանկարը պետք է կատարել մինիմում վարկյանի 1/100-ական արագությամբ, հա, 1/100-ական արագությամբ պետք է կատարել լուսանկարը։ Մնացած պարամետրերը ֆոտոխցիկը ընտրում է ավտոմատ։ Ահա այսքանը, մեր վիդեոդասը պատրաստ է, մենք այն այժմ կներբեռնենք YouTube-ի մեր ալիք և այն հասանելի կլինի բոլորին։ Ձեռնագիրը կարող եք դնել հենց այդպես, ինչպես պատրաստել վիդեոդաս, այնպես որ մեր դասը կգտնեք YouTube-ում, պարզապես որոնելով հայերեն «Ինչպես պատրաստել վիդեոդաս» ձեռնագիրը, այնքան հաճելի է կիսվել ունեցածով հատկապես սեփական գիտելիքով։Ի պատիվ խորագրում այսօր ներկայացնում ենք լրագրող գրող Լուսինե Վայաչյանի կողմից առավել հաճախ այցելվող կայքերի աղյուսակը, որն այս անգամ ոչ թե տասնյակ է, այլ ութնյակ, իսկական ինտերնետային բացահայտող առաջին եռյակն իր տեղում է։ Առաջին հորիզոնական facebook.com, երկրորդ google.com, երրորդ youtube վիդեո պորտալ, այնուհետև սկսվում են տեղական կայքերը, որոնցից չորրորդ տեղում z1.am կայքն է, որն ավելի շատ նման է բլոգի։ Այստեղ բանաստեղծուհի Հասմիկ Բաբաջանյանը ներկայացնում է իր ստեղծագործություններն ու օրվա անցուդարձի շուրջ սեփական անդրադարձը։ armversion.am, լրատվական վերլուծական կայքը, որի համար գրում է նաև Լուսինեն, 5-րդ հորիզոնականում է։ ipress.am, լրատվականը գտնվում է 6-րդ տեղում։ Առաջինը.am, լրատվականը գտնվում է 7-րդում։ Այնուհետև 8-րդ տեղում է ameq+am-ը։ Իսկ նախորդ շաբաթ ինտերնետային հանրության կողմից ամենաքննարկված իրադարձություններն ըստ Լուսինե Վայաչյանի շարունակում են մնալ բանակում կատարվող դեպքերն ու դրանց ածանցվող թեմաները։ Դրանցից է օրինակ բանակն իրականում հասարակական շարժման կազմակերպած ակցիան, որի ընթացքում կարգ պահպանող ոստիկաններից մեկը մոր ձեռքից խլել, ճմրթել ու գետնին էր նետել զոհված զինվորին պատկերող լուսանկարը։ Եվ իհարկե թեժն մնում ինտերնետային քննարկումները մասշտոցի ուրագի կառուցապատման դեմ ծավալվող հասարակական ակցիաների շուրջ։ Հիշեցնենք, որ ուրակում բնապահպաններն ու պարզապես հասարակական ակտիվիստները շարունակում են ամենօրյա ակցիաները, չզիջելով այգին ապագա խանութ տաղավարներին։ Ավարտվեց այսօրվա իակումբը, հուսով ենք եկող շաբաթ համացանցը կհամալրվի նոր վիդեոդասերով ու ամենակարևորը դրանք կլինեն հայերենով։ Մենք կհանդիպենք մեկ շաբաթից, առայժմ։